Հյունիկ համահայկական հիմնադրամը երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում ներկայացնում է 10-որ տանը Վան 3-րդ մաս 100 տարի առաջ այստեղ տպագրվում էին տասնյակ հայկական թերթեր ու պարբերականներ բեմադրվում էին հայալեզու ներկայացումներ հայերեն էին խոսում դպրոցներում հայերեն աղմկում այստեղ ապրում էին հայերեն Վան Տեսականորեն դասագրքերով ու լուսանակարներով մերը համարվող Ծերունի Վանը այդպես էլ չի հաշտվել օտարության ու օտարների հետ։ Այն դեռ հիշում է իր պատմությունը, կարոտում արմատներին ու ավանդույթներին։ Երկրի եթերում Վարդան Օնանյանի հեղինակային ֆիլմաշարի 3-րդ մասն է, 10-որ տանը, Վան, Կիրակի 22:45-ին։